Մինչ գլխավորին անցնել է, այս տեսանյութի տակ թող լայք դնեն նրանք, ովքեր համաձայն են մեզ հետ, որ երկիրը վերջապես խաղաղություն է ուզում։ Ընտրություններին մնաց մի քանի օր, և կարևոր է, որ սա բոլորս իմանանք ու դիտենք մինչև վերջ։ Ոչ ոքի հայտնի չէր, որ մի օր Հայաստան աշխարհը խոսելու է, մի օր մեջից հանելու է դարերից մնացած ցավն ու ասի. «Հերիք է, էլ ինձանից բան չթողեցիք, քանդեցիք, ծախեցիք, ոչնչացրեցիք, հիմա ինչ եք ուզում»։ Հայաստան աշխարհի նամակը ողջ ազգին։ Տես, մի Արցախ էր մնացել, այսօր էդ էլ չկա։ Իսկ տղերքը իրենց կյանքը անիմաստ տվեցին, միևնույն է, ինձանից տալու էին Արցախը։ Հիմա էլ ինձ համար նոր ղեկավար են ընտրում։ Ես երջանիկ էի, որ 2018-ին ազգս երջանկացավ մի պահ, բայց առջևում սև ու արյունալի խավար էր։ Ազգս տառապեց կեղծիքով, հետո վարակը, հետո էլի պիտի սևերեր Հայաստանը Արցախից, բաժանելու, տղաներին մսաղացի բերանք գցելու, ազգի կյանքը կործանելու վիճակը ուսաս սեղմեց 2018-ին ազգին ուրախացնողը։ Նա դավաճանեց 80% ազգիս, որոնք իրեն ձայն էին տվել, ասաց «Գամ Հայաստանից նեղացրածներին դատեմ, Հայաստանից բաժինը գողացածին բռնեմ, ծեփեմ պատերին, փռեմ ասֆալտներին», բայց միայն ասֆալտ փռեցին, ասում են մեջը լավ էլ փող աշխատեցին։ Նա ինձ ու ձեզ խաբել է, ինձ թալանացները դեռ ազատ են, անգամ շատերը իր հետ են, հիմա էլ նույն ոչն է, «Գամ դատեմ, մուրճով խփեմ, պողպատով խփեմ, դու սուտ ես, չեմ թողնի իմ ազգիս էլի խաբես, չեմ ուզում ոչ վրաս կրակեն, ոչ էլ դատապարտվեմ»։ Ես այսօր չեմ ասի, թե ով կարող է ինձ ճիշտ ղեկավարել, բոլորդ էլ գիտեք, որ ներկայիս մարդիկ չեն կարող, նրանք սիրում են գոռալ, չտեսություն անել, պարգևավճարներ ուտել, իսկ ես նայում ու լալիս եմ, որ ազգս մնաց սոված, մնաց ծարավ, կորցրեց իր որդիներին, տղաներ, որոնց վրա հույս էի դրել, որ նրանք ինձ դարձնելու են աշխարի ամենալավ երկիրը։ Ես ուզում եմ, որ թշնամիս ինձանից սարսափ ապրի և խնդրի, որ ներեմ իրեն։ Ես ուզում եմ, որ իմ ազգը լավ ապտի ու ինձ չասեն, որ ես երկիր չեմ, ախր ինձ շատ են խփել ու դավաճանել, կործանուլ ու կեղեքել, դիմացել եմ, չէ՞, որ երկիրը կդիմանար դարավոր թշնամանքին, երբ դա առկա էր թե ներսում և թե իմ սահմաններից դուրս։ Իմ երրորդ հանրապետության առաջին ղեկավարը ինձ թողեց սովի ու մթության մեջ, երկրորդը եկավ, լույս տվեց, մարդիկ ապրեցին, կառուցվեց ամենը, նա օգնեց ինձ, որ ես հզոր լինեմ ու ինձանից վախենան իմ թշնամիները։ Ես սիրում էի նրան, մինչև երրորդը եկավ, երրորդը քանդեց ամեն ինչ, բոլորը գնում էին ինձանից, նա երկրորդի արածը ջուրը լցրեց ու արյան գնով եկավ ինձ իշխելու, մինչև ինչ-որ մեկը համոզում էր, թե ինքը պիտի լինի չորրորդը, երեքի սխալներս ատելություն սարքելով, կարողացավ խսկվել իմ կյանք, ինձ էլ ձեզ հետ խաբել, նա կարծես չարաճճի երեխա լիներ, երբ իր ուզածը չէր լինում, նա բարձր գոռում էր, ճչում և հիստերիան հաղթեց։ Հիմա չեմ ուզում, որ ինձ ատի իմ ազգը ու հեռանա ինձանից, չեմ ուզում իմ ներսում հայը հային սպառնա, ստորացնի ու սպանի, խաղաղություն եմ ուզում, հերիք է։ Ստախոսը, որը ասում էր, ես Հայաստանի ղեկը կարող եմ վերցնել, ինձ վթարի է ենթարկել նախորդ, ոչնչացնելով բոլոր ապահովագրություններս տարբեր երկրների հետ։ Իր պատճառով իմ ընկեր Ռուսաստանը ինձ թարս է նայում, ամաչում եմ նայել իմ դաշնակիցներին, բայց ես երբ էի այսքան ստորացված ու պառակտված եղել։ Հայ, դու իմացիր, ես անդունդ եմ գլորվում, մի ընտրիր ինձ անդունդը գլորողին, մի ընտրիր քեզ խափողին, ով դատվեց, ով թալանը հետ տվեց, ով, այսքանը հայ մարդ, դու չես սխալվի, դու ինձ չես նեղացնի, դու գիտես, որ ես եմ քո տունը, օգնիր ինձ այն ապահով ամերաշխ ու հանգիստ սարքել, իսկ այժմ օրվա կարևոր լուրերը, Արա Աբրահամյանի հետ Մոսկվային մեկնել անհետ կորած և գերեվարված ծնողները, Արա Աբրահամյանի հետ Մոսկվային մեկնել անհետ կորած և գերեվարված զինվորների ծնողներ, Փաստորաթերթը գրում է. Փաստթերթը տեղեկություններ էր ստացել, որ անհետ կորած և գերեվարված զինվորների ծնողների մի խումբ Ռուսաստանի հայերի միության նախագահ Արա Աբրահամյանի հետ օրերս մեկնել են Մոսկվա և այնտեղ հանդիպումներ ունեցել։ Տեղեկությունը ճշտելու համար դիմեցինք զոհվածի եղբայր, անհետ կորածի հորեղբայր Արսեն Ղուկասյանին։ Նա հաստատեց մեր տեղեկությունները, նշելով, որ իրենք Մոսկվայում մի շարք հանդիպումներ են ունեցել, իսկ թե կոնկրետ ում հետ, հրապարակել է նպատակահարմար չհամարեց։ Արա Աբրահամյանը մեզ խոստացել էր հանդիպումներ կազմակերպել, ինչ իրականացրեց։ Հանդիպումների ընթացքում մենք քննարկել ենք ինչպես մեր գերեվարված զինվորներին վերաբերվող, այնպես էլ մի շարք այլ հարցեր։ Նպատակը մեկն է, պետք է ճանապարհ գտնել տուն վերադարձնելու այն գերիներին, որոնց տվյալները հաստատված են, պետք է պրոցեսներն արագացնել։ Այս հարցում տարբեր ուղություններով մեզ խոստացել են օգնել։ Բոլոր հանդիպումներին ծնողներն անձամբ են մասնակցել, եզրափակում է Արսեն Ղազարյանը, նշելով, որ այցի կազմակերպան, այդ թվում կեցության բոլոր ծախսերը, հոգացել է Արա Աբրահամյանը։
Հենց հիմա այս տեսանյութի տակ թող լայք դնեն նրանք, ովքեր դատապարտում են թուրք մարդասպաններ Էրդողանի եւ Ալիևի այցը մեր հայկական Շուշի։ Ամբողջ հայ ազգին ենք ներկայացնում սա եւ ասում, մենք ոչ ոքի կողմից չենք, ոչ Նիկոլի, ոչ էլ մնացածի եւ ազատ ենք գործում։ Ինչու են Ադրբեջանում սիրում Նիկոլին։ Սա հարց է, որը տանջում է բոլորին եւ այսպես Ադրբեջանի լրատվականները սարսափելի բան են գրել։ Նրանք շատ են քննարկում Հայաստանում կատարվող իրավիճակը։ Խոսքը ընտրությունների մասին է։ Նրանք համարում են, որ ադրբեջանական կողմի համար ավելի լավ կլինի որպեսի հաղթի Փաշինյանը։ Անգամ այս մարդասպանական պետությունը աջակցում է Փաշինյանին, հանուն ինչի։ Ողջ ազգը հարց է տալիս Նիկոլ Փաշինյանին. Ինչի պիտի թշնամին քո հաղթանակը իր հաղթանակ ընկալի։ Ինչի պիտի ազերին մտածի, որ ինքը սարսափում է քո ճայրանից, որ եթե նագավ վատ կլինի իրենց համար եւ այդ դեպքում Փաշինյանի մնալը Ադրբեջանի շահերից է բխում։ Էրդողանը եւ Ալիևը Շուշիում ծիծաղում էին, պարում ու ասում. Հաջորդը Ստեփանակերտ է, ու դու այս ֆոնին տրորում ես քո միակ դաշնակցի ոդկը, վազում ամերիկաները, եվրոպաները, որ գերի բերեն։ Ռուսը ասել է՝ տվեք քարտեզները բերենք բոլորին, ասել են՝ չունենք քարտեզ։ Նույն քարտեզը տվեցին Ամերիկային 15 հոգու բերեցին։ Ինչի մնացածները մերոնք չեն, եթե կար շանս բերելու, բա շուտ բերեիր։ Մուրադովի մասին վատ արտահայտելով ի՞նչ եք մտածում, դուք դաշտակից եք, բա։ Նիկոլ Փաշինյան, լսիր, դու վատ ես ղեկավարում, դու թիմ չունես, դու դիվանագետ չես, չնայած որ կարողանում ես բոլորին ականջահաճո բաներ ասել, բայց միչև ուր։ Հայ ազգի պիտի լավ մտածի, թե ում է ընտրում։ Սա Հայաստանի լինել չլինելու հարց է։ Իսկ այժմ այլ կարևոր լուր է։ Նայիրի Հունանյանը Թուրքիայից Հայաստանը եկել 1990 թվականի հոկտեմբերի 27-ից մի քանի ամիս առաջ։ Նայիրի Հոխիկյան Միջենտ հակամարտությունների փորձագետ Նայերա Հոխիկյանը Facebook-յան իր աճում գրել է։ Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, թե 1990 թվականի հոկտեմբերի 27-ի գործը վերաբացված է եւ դա արվել է Յուրի Բաղշյանի այրի Անահիտ Բաղշյանի պահանջով։ Իսկ դուք գիտեք, որ 1990 թվականի հունվարից տևական ժամանակ Նայիրի Հունանյանը ապրել ու գործել է Թուրքիայում, հանդիպել այդ երկրի իշխանության բարձրագույն մարմինների ներկայացուցիչների հետ եւ միայն ամռան վերջին է վերադարձել Հայաստան։ Նայիրի Հունանյանը Թուրքիայից Հայաստանը եկել 99 թվականի հոկտեմբերի 27-ից մի քանի ամիս առաջ։ Ձեզ այդ մասին որևէ մեկն ասել է։ Նիկոլ Փաշինյանը երբևէ այդ մասին ասել է։ Հարգարժան տիկին Անահիտ Բաղշյան, գիտի այդ մասին, կարող է հաստատել, նշել է նա։ Ավարտվել է Պուտին-Բայդեն նեղ կազմով հանդիպումը։ Հանդիպումը տևել է շուրջ 2 ժամ։ Ավարտվել է Ռուսաստանի եւ ԱՄՆ նախագահներ Վլադիմիր Պուտինի եւ Ջոյ Բայդենի նեղ կազմով հանդիպումը։ Հանդիպումը մեկնարկել էր Երևանի ժամանակով ժամը 15:36-ին։ Նեղ կազմով հանդիպման համար նախատեսված էր 75 րոպե, սակայն այն տևել է ավելի երկար, շուրջ 2 ժամ։ Հանդիպման սկզբում Վլադիմիր Պուտինը հույս է հայտնել, որ ամերիկացի գործընկերոջ հետ բանակցությունները արդյունավետ կլինեն։ Նա շնորհակալություն է հայտնել Բայդենին Գագաթաշողովի նախաձեռնության համար։ ԱՄՆ ղեկավարը հայտարարել է, որ նախատեսում է քննարկել հնարավոր համագործակցության եւ տարաձայնությունների ոլորտները։ Նա նաեւ ընդգծել է, որ միշտ ավելի լավ է հանդիպել Արդեմ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը Փաշինյանի խոսքերի համար կդիմի իրավապահներին։ Ընկերությունն անդրադարձել է Նիկոլ Փաշինյանի հայտարարությունների, թե տեղական այն օլիգարխները, որոնք փայ ունեն, կզրկվեն դրանից։ Ընկերության տնօրենը վստահեցնում է, չեն տրվելու սանդրանքների։ Երևանը, 16 հունիսի, Սպուտնիկ։ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը պատրաստվում է ՀՀ վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանի հայտարարության վերաբերյալ համապատասխան դիմում ներկայացնել իրավիսու պետական մարմինների։ Ընկերության պաշտոնական էջում նման հայտարարությունը տարածել ՓԲ ընկերության գլխավոր տնօրեն Պարագ Յոհանես Բահատը։